Ինչ վերահսկողություն է իրականացվում մարզի գլխավոր կառույցում եւ դրա ենթակայության տակ գտնվող հաստատություններում, այսօր կոռուպցիայի դեմ պայքարի միջազգային օրն է։ Ոստիկանություն համայնք կապն ամրապնդելու եւ հանցագործությունների դեմ համատեղ պայքարելու նպատակով Վանաձորի քաղաքապետ Արնում երամսյակը մեկ հանդիպում են նշված կառույցների ներկայացուցիչները, հերթական հանդիպումն այսօր էր։ Սննդային թունավորման դեպք Սպիտակում եւ սխալ տեղեկություններ համացանցում գլխավոր ասելիքը մեկն է՝ խուսափել պահածոյացված մթերքներից եւ Հայաստանի պետական ճարտարագիտ Հայկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի լսարաններից մեկը կահավորվել է ավելի քան 500,000 դրամ արժողությամբ գույքով։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես այսօր կոռուպցիայի դեմ պայքարի միջազգային օրն է, թեմային անդրադարձել է Անահիտ Կարապետյանը եւ պարզել, թե ինչ վերահսկողություն է իրականացվում մարզի գլխավոր կառույցում եւ դրա ենթակայության տակ գտնվող հաստատություններում։ Միավորված ազգերի կազմակերպության նախաձեռնությամբ դեկտեմբերի 9-ը նշվում է որպես կոռուպցիայի դեմ պայքարի միջազգային օր 2003 թվականին։ Այսօրը Մեքսիկական Մերիդա քաղաքում բարձր մակարդակի քաղաքական համաժողովում ստորագրման համար բացվել է կոռուպցիայի դեմ ՄԱԿ-ի կոնվենցիան, որն ընդունվել էր ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կողմից 2003 թվականի նոյեմբերի 1-ին։ Փաստաթուղթ այն ստորագրած պետություններին պարտավորեցնում է քրեական հանցագործություն հայտարարել կաշառակերությանը, բյուջետային միջոցների հափշտակությանը եւ կոռուպցիոն փողերի լվացմանը։ Փաստաթուղթի տեսակի մեջ առաջինն է, այսօր աշխարհի բազմաթիվ երկրներում անցկացվում են խաղաղ ցույցեր, հանդիպումներ, համաժողով, սեմինարներ եւ այլ միջոցառումներ։ 2013 թվականին Լոռոմարսպետանում ստեղծվեց ներքին աուդիտի բաժինը, որի հիմնական գործառույթներից մեկն էլ տարբեր ոլորտներում առկա խնդիրների ու կոռուպցիոն երևույթների վերհանումն է, հետագայում խախտումները բացառելու նպատակով։ Բաժինը վերահսկում է, որպեսզի կոռուպցիոն երևույթները հասցվեն նվազագույնի։ Բաժինի լիազորությունների իրականացման անհրաժեշտությունից ելնելով իրավունք ունի Մարսպետանի համակարգի կազմակերպություններից, հիմնարկներից, կառուցվածքային եւ առանձնացված ստորաբաժանումներից ստանալու անհրաժեշտ տեղեկատվություն, պարզաբանումներ ու բացատրություններ։ Անհրաժեշտության դեպքում գրավոր հարցման միջոցով երրորդ անձից ստանալ տեղեկություններ բաժնի խնդիրների եւ այլ գործառույթների իրականացման նպատակով։ Սրանք ելքեր են, որոնք նպաստում են կոռուպցիոն երևույթների վերացմանը։ Մեր նպատակը նա չի, որ ասենք պատժել կամ ինչ որ։ Մեր նպատակը նաեւ վերհանել թերությունները, խախտումները եւ մեթոդական օգնություններ ցստան, որպեսզի այլևս չկրկնվի։ Աշխատում են բոլոր կազմակերպությունները, մարզպետարանն եւ նաեւ ենթակա կազմակերպությունները ստուգելու։ Ներկա պահին 70%-ը արդեն իսկ ստուգվել է։ Նախ հաջորդ տարի ամբողջովին մենք կավարտենք մարզպետարանը եւ նաեւ ենթակա կազմակերպությունները։ Թե որտեղ են լորեթիները հաճախ բախվում կոռուպցիոն երևույթների, ի վերջո բախվում են, թե ոչ նրանք ոչ երկում են, ոչ էլ բացառում։ Դա եկել է ու այդպես էլ կգնա, աղջիկ ջան։ Չի վերանա կյանքում։ Մարտի կուլտուրան իրական բարձանա արդյունքները իսկական գնահատի մարտը, որ այդ կառուցավ այնա, թե մասը երևի չի լի, երևի այն երկրները, որոնք քիչ ունեն կառուցիան, նրանցից հարկավոր օինակ բերնել դա։ Չեմ հիշում, այ պետք է քչփորեմ հիշողությունս։ Ցախ աշխատանք էլ ան չարչարանք եկամուտա, որ մարտիկ թամա այնանում գնում են էլի։ Կառուցան ունես ված բանա, շատ ված բանա։ Լոռոմարսպետանի ներքին աուդիտի բաժնի պետը նշեց նաև, որ տարեց տարի կոռուպցիոն երևույթների նվազման միտում է նկատվում եւ խախտումներն ու բացթողումները վերհանելով ու վերահսկելով հեռու չէ այն օրը, երբ կդադարենք խոսել կոռուպցիայից։ Անահիտ Կարապետյան, Արմեն Շաբազյան, մոլորակ։ Ոստիկանություն համայնք կապն ամրապնդելու եւ հանցագործությունների դեմ համատեղ պայքարելու նպատակով Վանաձորի քաղաքապետ Արնում երամսյակը մեկ հանդիպում են նշված կառույցների ներկայացուցիչները, հերթական հանդիպումն այսօր էր։ Կար ինչ կարող ես պատմել, ինչով առանձնացավ հանդիպումը, ինչ օրակարգային խնդիրների մասին են բարձրաձայնել կողմերը։ Սարգիս ասեմ, որ տարեվերջյան հանդիպումը ամփոփեց ոչ միայն նախորդ 3 գերամսյակները, այլև փոխհամագործակցության շրջանակում ձեռք բերվեցին պայմանավորվածություններ, որոնք հնարավորություն կտան ամանորն ու Սուրբ Ծննդյան տոները դիմավորել միայն ու միայն տոնական դրամադրությամբ, զերծմնալով արտակարգ պատահարներից։ Ոստիկանության ներկայացուցիչները մեկ անգամ եւս հիշեցնում են լորեցիներին, որ Հայաստանի Հանրապետության կառավարության 2012 թվականի օգոստոսի 9-ի համապատասխան որոշման համաձայն ամանորի կապակցությամբ հրավարություններ թույլատրվում են կազմակերպել դեկտեմբերի 31-ի ժամը 23:00-ից սկսած մինչև հաջորդ օրվա ժամը 1:00-ն ընկած ժամանակահատվածում։
Իսկ պայթուցիկ միջոցների առևտրով զբաղվող անձանց եւս մեկ անգամ հիշեցնում են, որ դրանց վաճառքը դպրոցներին եւ ուսումնական հաստատություններին հարակից տարածքներում արգելվում է օրենքով։ Իսկ տուգանքների մասին թերևս տեսանյութում։ Այո։ Դե ինչ, դիտենք տեսանյութում։ Ոստիկանություն, տեղական ինքնակառավարման մարմիններ, համագործակցությունը ուժեղացնելու նպատակով Եռամսյակը 1 Վանաձորի քաղաքապետարանում կազմակերպվում է հանդիպում համապատասխան ներկայացուցիչների մասնակցությամբ։ Տարեվերջյան հանդիպումը ամփոփեց ոչ միայն Եռամսյակը, այլև տարին։ Հանցագործությունները կանխարգելելու և շուտապույտ բացահայտելու նպատակով համայնքի ղեկավարը առաջարկեց շենքերի շքամուտքերում տեղադրել տեսագրիչներ, հոստանալով, որ այն համատիրությունները, որոնք կսկսեն այդ գործընթացը, քաղաքապետարանի կողմից որոշակի ֆինանսական աջակցություն կստանան։ Քաղաքում բավականին ասել դեպքեր են լինում, երբ որ շենքի մոտ հանցագործություն ապահովվում և կամ նկատողներ չեն լինում, կամ էլ նկատողները չեն ուսուցվում, բայց եթե տեսագրիչները դրված լինի, անպայման կփիքսվի և ոստիկանության և տվյալ դուժող բնակչի շահը կպաշտպանվի։ Ոստիկանության դերն ու նշանակությունը կարևորվում է հատկապես հասարակական միջոցառումների ընթացքում հասարակական կարգը պահպանելու ժամանակ։ Ամանորյա միջոցառումներին ընդառաջ դեկտեմբերի 7-ից արդեն Վանաձորի ոստիկանության աշխատակիցները ուժեղացված հսկողություն են իրականացնում 24 ժամյա գրաֆիկով և աշխատակազմի 30%-ի ներգրավվածությամբ։ Այս տարի ոստիկանության Վանաձոր քաղաքի տարօրինի բաժնի ողջ աշխատակազմը և ճանապարհային ոստիկանությունը տեսում ծննդյան օրերին, գետի ամանորի գիշերներին ու հաջորդող օրերին ուժեղացված ծառայությունը իրականացնելու Վանաձոր քաղաքում։ Վիճակագրությունը փաստում է այդ ծառայությունների արդյունավետությունն ու անհրաժեշտությունը։ Նախորդ երկու ամանորյա տարիներին ուժեղացված ծառայության շնորհիվ կտրուկ նվազել են իրավախախման դեպքերը, ճանապարհային պատահարները, իրավախախումների և հարբած վարորդների հանդեպ ոչ մի ներողամտություն չի դրսևորվի։ Շուրջօրյա հերթապահություն կսահմանվի Վանաձորի քաղաքապետարանում եւս։ Կանխարգելիչ միջոցառումներ են իրականացվում նաեւ քաղաքի չթույլատրված վայրերում փողոցային առևտրի կասեցման նպատակով։ Ոչ է մանում սեկտորին աշխատել ոստիկանության հետ եւ յուրաքանչյուր, ասենք, նաեւ, ինչպես ասեցի, չթույլատրված տեղերի փողոցային առևտրը կանխարգելու նպատակով դիմել տարածքի ոստիկանության աշխատակիցներին կամ ոստիկանության բաժիններին, բաժինպետին, որպեսզի կարողանան հաստատել մեր քաղաքը։ Ոստիկանությունը հորդորում է խստորեն պահպանել անվտանգության կանոնները, հատկապես տոնական հրավարությունների ժամանակ, հիշեցնելով, որ խախտում կատարողները կենթարկվեն վարչական տույժի 100 հազարական դրամի չափով։ Գարի Մովսիսյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Նախորդին երեկոյան համացանցում տեղեկություններ հայտնվեցին, թե սննդային թունավորում ախտորոշմամբ Սպիտակի բժշկական կենտրոն է տեղափոխվել 4 մարդ, տեղեկությունը մասամբ է համապատասխանում իրականությանը, հոսպիտալացվել է 2 մարդ, բարեբախտաբար նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Հիվանդները մեզ մոտ հոսպիտալացվել են 08/12/2014 թվականին, ժամը 3:00-ի սահմաններում, Դավթյան Լուսինե, Սահակյան, Կարեն։ Հիվանդները անամնեզում նշում են պահածոյացված խավիարի օգտագործում և թթվարունգի օգտագործում։ Մեզ մոտ եղել են միջին ծանրության, մյուսը բավարար վիճակով, սրտխառնոց, վխապտույտ, փսխումներ նման կանգատներով։ Հիվանդի Սահակյան, Կարենը բավարար վիճակում նույն օրը 08:12-ին դուրս է գրվել, իսկ Դավթյան Լուսինեն ինֆեկցիոն բաժանմունքում ստանում է համապատասխան բուժում։ Ելնելով այս ամեն ինչից, դիմում ենք մեր ժողովրդին և խնդրում ուղղակի, որ պահածոյացված ընդհանրապես ոչ մի բան հնարավորն է սահմաններում չօգտագործվեն, որովհետև նման դեպքեր հաճախակի լինում են և կարող են վատ վերջաբանով ավարտվել։ Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի լսարաններից մեկը կահավորվել է ավելի քան 500,000 դրամարժողությամբ գույքով։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի դրամաշնորային ծրագրի հարցունքների մասին է առաջարկվող տեսանյութը։
Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի աջակցությամբ Վանաձորի պետական ճարտարագիտական համալսարանի ուսանողները այսուհետ հնարավորություն կունենան ուսանողական խորհրդի ժողովները եւ միջոցառումները կազմակերպել կահավորված եւ հարմարավետ լսարանում։ Ծրագրի շրջանակներում մեր ուսանողական խորհուրդը ստացել է մոտ 600,000 դրամի գույք։ Համոզված եմ, որ այդ ծրագրի շրջանակներում մեր ուսանողական խորհուրդը ավելի ակտիվ կկատարի այն գործունեությունը եւ նա դաև կնպաստի մեր ուսանողության ակտիվությանը։ Վանաձորի ճարտարագիտական համալսարանի ուսանողները բազմիցս մասնակցել են երիտասարդական հիմնադրամի կողմից կազմակերպված ծրագրերին։ Այս անգամ մասնակցեցին ակտիվ ուսանողներ եւ զարգացող բուհ դրամաշնորային ծրագրին, որի շրջանակներում Պոլիտեխնիկի ուսանողական խորհրդի սենյակը կահավորվեց մոտ 550,000 դրամ արժողությամբ գույքով։ Համագործակցությունը երկար տարիների պատմություն ունի։ Համալսարանը մասնակցում է երիտասարդական հիմնադրամի կողմից կազմակերպված միջոցառումներին դեռ բացման օրվանից, նշում է ճարտարագիտական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի տնօրեն Արմեն Խարատյանը։ Պարոն Դողոյանը մեր մոտուց խորհրդի նախագահ էր, առաջին հիմնադրամի հետ համագործակցության փորձերի ժամանակ եղավ և նորից մեր մասնաճյուղի ուսանողական խորհուրդը արժանացավ դրամաշնորհի։ Երիտասարդական հիմնադրամի ներկայացուցիչի խոսքով Պոլիտեխնիկսին մեծ տեսլական ունի առաջ գնալու։ Նրանք շատ ակտիվ են եւ նախաձեռնող, ինչը նպաստում է բուհի կայացմանը։ Ծրագրի շրջանակում ուսանողական խորհրդի սենյակի կահավորումը կնպաստի Պոլիտեխնիկի զարգացմանը։ Նաեւ այլ ուսումնական հաստատություններին եւս լավ օրինակ կլինի մասնակցել երիտասարդական հիմնադրամի կողմից կազմակերպվող ծրագրերին։ Նմանօրինակ ծրագիրը արժանի է ֆինանսավորման եւ այս ուսանողական ինքնակառավարման մարմինը արժանի է փոքրիկ իրենց աշխատանքների պայմանների բարելավման այս ծրագրին։ Մենք վստահ ենք, որ այս գույքից ստանալուց հետո մենք այլ ավելի բարձր որակի եւ ավելի մեծ մասշտաբային ծրագրեր կստանանք սույն կառույցից եւ վարկյան անգամ չենք կասկածում, որ մեր տրամադրած գույքը կծառայի նպատակին։ Երիտասարդական հիմնադրամի ներկայացուցիչները Վանաձորի պետական ճարտարագիտական համալսարանի ուսանողներին առաջիկայում առավել ակտիվ եւ արդյունավետ համագործակցություն են խոստանում։ Նայնե Ասատրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում հավելված տեսանյութ։ Արայի ընկերության կողմից իրականացվող բարեգործությունների շարքը շարունակվում է։ Ընկերությունը հերթական անգամ անակնկալ կերպով իր աջակցությունը ցուցաբերեց Լոռու մարզի դարպաս համայնքի մանկապարտեզին։ Հաստատությունն ուներ նոր ժամանակակից եւ հարմարավետ գազօջախի կարիք։ Ամեն տարի փորձում ենք դարպասի համայնքի մանկապարտեզին միշտ օգնած լինենք եւ որոշեցինք նվիրել գազօջախ, որով իրենց անհրաժեշտ էր։ Փորձում ենք կատարել անակնկալներ, որպեսզի երեխաները գոհ լինեն եւ ինչ որ իրենց անհրաժեշտ է, մենք նվիրում ենք։ Առաջին անգամը չէ, երբ Արայի ընկերությունն օժանդակում է համայնքներում գործող նախադպրոցական ուսումնական հաստատություններին, իսկ դարպաս համայնքի մանկապարտեզն արդեն մի քանի անգամ է զգացել Արայի ընկերության աջակցությունը։ Շնորհակալություն ենք հայտնում Արայի ընկերությանը ամենամյա նվերների համար, անշահախնդիր աջակցության համար եւ մեր երեխաների նման վերաբերմունք ցուցաբերելու համար։ Ուզում եմ անչափ շնորհակալություն հայտնել իսկապես ձեզ այսպիսի ամենամյա նվերների համար, որպեսզի այսպիսի լավ աջակցում եք մեր մանկապարտեզին եւ ցանկանալ ձեզ նորանոր աջակցություններ։ Նոր գազօջախն անհրաժեշտություն էր հաստատություն հաճախող շուրջ 50 երեխաների համար համեղ ճաշատեսակներ պատրաստելու համար։ Մեծ գազօջախ անհրաժեշտություն է, նա ճիշտ է, օգտագործում ենք, բայց ոնց որ լավը չի։ Իսկ սա արդեն շատ բաներ կանենք մեծ գազօջախի վրա։ Արայի ընկերությունը բացի այն, որ աջակցում է կրթօջախներին, ուրախացնելով սաներին, իր զեղչերով եւ արժեքավոր նվերներով ուրախությամբ է լցնում նաեւ յուրաքանչյուր հաճախորդի բնակարան։ Հատկապես ամանորյա տոներին Արայի ընկերության խանութ-սրահներում գործում է ամենաճկուն զեղչային համակարգն ու 100% ապառիկը։ Դե իսկ նվերների մասին խոսելն անգամ ավելորդ է։ Մեզ մոտ գործում է այսօր ակցիաների, զեղչերի, նվերների մեծ շահումային ֆոնդ ունենք, որը որ միակն է հանրապետությունում եւ անկրկնելին։ Մեզ մոտ գործում է 20% զեղչ, 100% ապառիկ, հատուկ Լոռու մարզի բնակիչների համար յուրաքանչյուր հաճախորդին անակնկալ նվերներ եւ գերմրցանակը խաղարկվում է ավտոմեքենա Honda Elantra, որը որ մեծ արժողությամբ սպասում է իր գնորդին։ Իսկ Լոռու մարզում գործող Արայի ընկերության խանութ-սրահը միակն է մարզում, որ ունի երաշխիքային ամենաբարձր սպասարկումը։ Դե ինչ, իսկ ձեզ մնում է այցելել եւ եւս մեկ անգամ համոզվել։ Կարճատև դադարից հետո ծանոթացեք նաեւ եղանակի կանխատեսումների Նեռնա Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես այսքանով ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում ամենայն բարիք ցտեսություն։
Լուսատուխանով սրահը ներկայացնում է անվտանգության և հսկման տեսանկարանող համակարգերի ժամանակակից լայն տեսականի։ Համակարգերը աշխատում են հրդեհի, ձայնային ալիքների և շարժման դեպքում, GSM համակարգով տիրոջ հեռախոսին զանգ կամ հաղորդագրություն ուղարկելով։ Հսկող սարքերի ողջ աշխատանքին կարելի է հետևել նույնիսկ համացանցի միջոցով ցանկացած երկրից։ Սարքավորումները կարող են տեղադրվել խանութի արեստավարժ մասնագետների կողմից։ Խանութը ունի նաև օդափոխության համակարգերի ամբողջական տեսականի։ Լուսատու, մոնտաժեք ձեր բնակարանը, գրասենյակը կամ արտադրամասը բացառապես մեր որակյալ սարքավորումներով։ Ես ինչ էի իրանում։ Ուզում էի քեզ անակնկալանեի, բայց ոնց որ չստացվեց։ iPhone? Ահա։ 6? Ահա։ Ճիշտ է, ես համակարգիչ էի ուզում, բայց iPhone-ի մասին երազում էի։ Ապրես։ Լյուքս մասնագիտացված խնուցրա։ Խնայեք ձեր ժամանակը։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Lux Computers-ը եւ Լուսատու մասնագիտացված խանութ ծրահը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 10-ին սպասվում է փոփոխական անպամածությամբ եղանակ։ Հնարավոր են տեղումներ լեռնային նախալեռնային շրջաններում ձյան տեսքով։ Քամին կլինի մինչև 10 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կնվազի 2-ից 4 աստիճանով։ Լոռու մարզում սպասվում է գիշերը մինչև 4 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Դաշիրում գիշերը սպասվում է 4 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 4 աստիճանտակություն, Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 3 ցերեկը մինչև 8 աստիճանտակություն, Սպիտակում գիշերը սպասվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 4 աստիճանտակություն, Ստեփանավանում գիշերը սպասվում է 1 ցերեկը մինչև 6 աստիճանտակություն, իսկ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 0 աստիճան, ցերեկը մինչև 6 աստիճանտակություն, Երևանում գիշերը սպասվում է 4 ցերեկը մինչև 8 աստիճանտակություն։ Այժմ մեկ եղանակային լուր աշխարից։ Ճապոնիայի Սիկոկու կղզու Տոկուսիմա պրեֆեկտուրայում մոտ 200 մարդ արդեն 5-րդ օրն է կտրված արտաքին աշխարից, որի պատճառը ուժեղ ձյունն է։ Նախորդ չափաթավերջին Ճապոնիայի արևմտյան ափերին ուժեղ ձյուն է եկել։ Վերջին 1 օրում Յամագատա պրեֆեկտուրայում 1.11 մետր բարձրությամբ ձյուն է եկել, Ֆուկուի պրեֆեկտուրայում 89 սանտիմետր, Նագանոյում 59 սանտիմետր։ Ուժեղ ձյան պատճառով Տոկուսիմա պրեֆեկտուրայի 3 բնակավայրեր կտրվել են արտաքին աշխարից, մոտ 670 բնակելի շենքեր մինչ այժմ զրկված են էլեկտրականությունից։ բժիշկների տվյալներով Ճապոնիայում ձյան պատճառով արդեն 6 մարդ է մահացել։ Ճապոնիայում ձյուն, իսկ ահա Ֆիլիպիններում Հագուպիտ հզոր թայֆունի զոհե դարձել 27 մարդ։ Տարերքը մոտ 13000 տուն է ավերել, ավելի քան 22000 շինություն է վնասվել։ Ֆիլիպիններում վրա հասած թայֆունին վտանգավորության 3-րդ աստիճան է տրվել։ Ավելի վաղ հաղորդվել էր Հագուպիտ թայֆունի 21 զոհերի մասին։ Մարդիկ հիմնականում խեղդվել են ջրհեղեղի հետևանքով։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից եղեք լավատես ցտեսություն։